Գիտես ինչ է նշանակում LED լամպ եւ ինչու է այն ավելի խնայող։ LED լամպ լուսադիոդային լամպ է նշանակում եւ ավելի խնայող է։ Որն է ավելի լավ, շատ էներգիա արտադրել, թե նախ քիչ ավելի էներգիա ծախսել։ Քիչ ավելի էներգիա ծախսել, հետո։ Արևային էներգիա, թե հանածո վառելիք։ Արևային էներգիա։ Խնայել էներգիա, թե հետո վճարել ավելին։ Խնայել էներգիա։ Հեծանիվ, թե մեքենա կարճ ճանապարհի համար։ Մեքենա, բայց էլեկտրական։ Եթե էներգիան լիներ գումար, դու ինչպես կխնայեիր այն։ Ինչպես որ հիմա խնայում եմ, էներգիան շատ կարևոր է խնայել եւ պետք է խնայել։ Կարող ես բացատրել էներգաարդյունավետությունը 5 բառով։ Քիչ էներգիա ծախսել, շատ էներգիա ստանալ։ Որն է ավելի խելացի, նոր էներգիա արտադրել, թե հինը չվատնել։ Նոր էներգիա արտադրել։ Ինչը ավելի շատ կազդի համայնքի բյուջեի վրա, ջերմամեկուսացումը, թե միայն պատերի ներկումը։ Միայն պատերի ներկումը։ Եթե դու լինեիր համայնքապետ, որ շենքից կսկսեիր էներգախնայողությունը։ Իմ շենքից։ Էներգաարդյունավետ շենք, թե էժան վերանորոգում։ Էներգաարդյունավետ շենք։ Կարճ ցնցուղ, թե անվերջ տաք ջուր։ Կարճ ցնցուղ։ Եթե ունենայիր մեկ հնարավորություն դպրոցում կամ համայնքում էներգիա խնայելու համար, ի՞նչ կփոխեիր։ Արևային վահանակներ կտեղադրեի։ Քո կարծիքով արևային վահանակը միշտ էներգաարդյունավետ լուծում է։ Ինձ թվում է, այո։ Գիտես ինչ է նշանակում LED լամպ եւ ինչու է այն ավելի խնայող։ Դրանք լամպեր են, որոնք ավելի էներգաարդյունավետ են, քան սովորական լամպերը։ Որն է ավելի լավ, շատ էներգիա արտադրել, թե նախ ավելի քիչ էներգիա ծախսել։ Քիչ ծախսել։ Քո կարծիքով վատ մեկուսացված պատուհանը կարող է գումար կորցնել։ Բավականին, այո։ Եթե դու լինեիր համայնքապետ, որ շենքից կսկսեիր էներգախնայողությունը։ Մարզպետարանի եւ քաղաքապետարանի շենքերից։ Ինչ կանեիր, եթե տեսնեիր, որ դպրոցում լույսերը միացված են դատարկ սենյակում։ Կանջատեի։ Կարող ես բացատրել էներգաարդյունավետությունը 5 բառով։ Խնայողություն, խելացիություն, գիտակցվածության բարձր մակարդակ, հասանելիություն բոլորի համար, ինչպես նաև հենց գիտակցված քայլ։ Արևային էներգիա, թե հանածո վառելիք։ Արևային էներգիա։ Ջերմամեկուսացում, թե ավելի ուժեղ ջեռուցում։ Ջերմամեկուսացում։ Էներգաարդյունավետ շենք, թե էժան վերանորոգում։ Էներգիաարդյունավետ շենք։ Ինչ ես կարծում, էներգիա խնայելը ձանձրալի թեմա է, թե կարևոր սովորություն։ Կարևոր սովորություն։ Տանը որն է ամենահեշտ էներգախնայող քայլը՝ լույսն անջատելը, ջուրը խնայելը, թե հեռախոսը լիցքավորիչից հանելը։ Ջուրը խնայելը։ Եթե ունենայիր մեկ հնարավորություն դպրոցում կամ համայնքում էներգիա խնայելու համար, ի՞նչ կփոխեիր։ Շենքերի տանիքին պանելներ դնելը։ Արևային։ Քամու էներգիա, թե բնական գազ։ Քամու էներգիա։ Խնայել էներգիա, թե հետո վճարել ավելին։ Խնայել էներգիա։ Որն է։